Estás mudo. Zavřít postaň jamné jure, jes. Má tam přemět na rys motcista. Im gorci kedy jas podankne. Թուրքերը շրջապատված Սյունիքի գյուղերն են։ Սյունիքի սիրտը Կապան քաղաքը ադրբեջանցիների դիտակետում է։ Շուրջ 1 տարի առաջ էր, որ ադրբեջանցիները հաստատվեցին քաղաքի հարակից վարձունքներում եւ հայկական ձորքերը հետ քաշվելու հրաման ստացան։ Այդ ժամանակից սկսած քաղաքի տարբեր հատվածներից տեսանելի են ադրբեջանական դրոշներ։ Սա գլխավոր ճանապարհն է, որը Կապան քաղաք է տանում։ Իսկ ձախ Կապանի օթանավակայանն է։ Օթանավակայանը անմիջապես սահմանի հարևանությամբ է։ Այստեղից այս ճանապարհից մենք անզեն աչքով տեսնում ենք օթանավակայանի հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դրոշը։ Այս օթանավակայանով է որ միջազգային Կապան, Երևան, Երևան, Կապան թռիչքով, սակայն դրանք չեղարկվեցին ամենայն հավանականությամբ հենց անվտանգության նկատառումներից ելնելով։ Ավելի ցախ գտնվող բարձունքներից որոշները նույնպես ադրբեջանական վերահսկողության տակ են։ Իսկ իմ հետևում գտնվող լեռը, որ այստեղից էլ տեսանելի է, նույնպես ադրբեջանցիների վերահսկողության տակ է։ Այս մեկտական հատվածում ադրբեջանցիները այս լեռան վրայով անցնող ճանապարհ են կառուցել եւ հենակետեր տեղադրել, որտեղից դիտարկվում են թե Կապան քաղաքը, թե դրա հարակից գյուղերը։ Հարևանությամբ գտնվող Սյունիք գյուղն արդեն 1 տարի է, ինչ երեք կողմից ադրբեջանական դիրքերով է շրջապատված։ Ադրբեջանցիների հենակետերը տեղադրված դրոշները գյուղի տարբեր հատվածներից երևում են։ Մարդիկ այստեղ ապրում են ադրբեջանական հնարավոր սադրանքների վախով։ Ադրբեջանական պոստերը ծեսնի 100 մետր էլ գյուղամեջ նստած մարդիկ։ Ուշկա, ես ամա, եկարիկ։ Սկզբում փոշակից են խոսում։ Մոզրամասկի եք խոսում, փոշակները չեն երիկ։ Ես նրա ընգեներ ասմա, ինչ կան որ տալիս են փոշակ։ Գոնե պանին հասնում, այլի պանի հաս, իմ ընգեր ասմա, գոնե պանի անում միտում, ետ էլ են կարող վերսնի։ Ասաները հաց են կուտում, հելա։ Նույնը։ Նույնը նայելի, ոչ ասեն, որ Ես դիմասի սարի որի թուրք է ասաց, այն դիմասի տեղ մետ է սարի։ Թորկա։ Չողջերի իրած թորկա, ապա թորկերի թորկա ներեզ որ ասում։ Իյա քուրս։ Անթարդ ոնց ասի, ինձ հանգստություն չունեք, էլի անթարդ ես բախի մեջ, բախը բորնա, եմ իստեն ստաց կարող անդերեց կրակին, ինչա գիտեն կրակին։ Ավելի շուտ, լսում եք, ավելի շուտ։ Հացուտելն են տեսնում Թուրքիայի արդեն։ Են ացել դուն։ Գուգլին դե։ Քասան իրա գործը ոնսում են իրա դրոշը տանկում։ Թե մի մետր լինի, թե 10 մետր, թե մի կիլոմետր, ես սովորություն իրա սնոտ կա։ Իրա դրոշը իրա տանկում։ Ինչու՞ ես չգիտեմ, մենք մարդն եմ։ Ինչև է մաքրի վեջ Թուրքիան Հայաստան մապը մապշե։ Ասկարի դե մաք։ Գուգլը դուսանի սահմանը դեցին։ Եկ մարդիկի դաշտը։ Սաման էր գծված, սաման ու գծի ժողովի։ Հանարը
քչերի եք։ Այն օր ասմա պիտի Ռուսաստանից բերեն ասմա սամաները գծի, ասմա դե լավ սամաները կգծին, Ղարաբաղի սամաները կգծին կմնա մեջ։ Այս Ղարաբաղը մի մաթուկստան։ Սի ապագան է, չէ ապագան կա։ Արուտավայր չկա, անասուններին մորթել են էլ չկա, այգի չեն գնում, այս Նիկոլի ապագանը, Սյունիքի դատարկող ավիվող թուրքերով շրջապատված գյուղերը։ Խնդրեմ Տիկին Ֆրոստանջան, ավելին քան լավ գիտի Տիկին Ֆրոստանջան այս ամեն ինչի մասին, ոչ թե այսպես նստած հետևում լսում է, այլ ինքը անձամբ բավականին հաճախ լինում է հենց այդտեղ։ Խնդրեմ Տիկին Ֆրոստանջան։ Այն ինչ որ ձուկ տվեցիք, դա լրագրողի պատրաստած տեսանյունն էր։ Ես անձամբ նույնիսկ երեք պետք է մեկնեի Գորիս, Կապան, բայց տեղափոխեցի ժամանակավոր, հետաձգեցի իմ այցելությունը։ Տեսեք, հենց այն առաջին օրերից, որ արդեն մեր զորքերը հետ քաշվեցին եւ տեղադրվեցին այնտեղ այդ պաստառները, որ իբրև թե դա Ադրբեջան է եւ դրոշները թուրքերը երբ տեղադրեցին, արդեն այդ ժամանակվամից ստագնապը իհարկե եւ իմ մեջ էր եւ իմ նման բազմաթիվ անձանց մեջ, այդ ու նաեւ ձեր մեջ, որ հաջորդը իհարկե Սյունիքն է։ Դա հասկանալի է եւ բոլոր այդ մարդիկ, ովքեր հասկանում են քաղաքականությունից, գիտեն ինչ է թուրքը, գիտեն։ Այսպես քննադատում էին, ասում էին, ինչ եք խոսում, ոնց կարելի է։ Այո, ոչ միայն քննադատում էին, այլ նույնիսկ մեղադրում էին։ Այո, ինչ եք ասում։ Այո, այս մարդը անձնակ, իբրև թե Նիկոլը անձնական վրեժ է լուծում Արուշանից, մյուսներից, էլի ոչ թե քաղաքականն է։ Չէ, անձնական հստակ է սպասարկում, այո, որին կարող են խոչընդոտել։ Այո, համայնքապետերը նրանք այդ իրենց դիրքորոշումը բարձրաձայնել էին, գործնականում ցույց էին տվել։ Բոլոր ըմբոստ օջախները նա իհարկե պետք է մարեցներ, որպեսզի կարողանար այդ ծրագիրը իրականացնել։ Եվ արդեն իսկ այդ պաստառները, երբ ցուցադրվեցին, դրոշները խփվեցին, մենք արդեն պետք է հասկանայինք, որ գնում է Սյունիքի այդ հանձնման գործընթացը։ Եվ բազմաթիվ անգամ եղա Սյունիքում, Գորիսում, Կապանում, Մեղրիում, Քաջարանում, բոլոր տեղերը, Սիսիանում, եւ ցավալին այն է, որ այս ընտրություններից առաջ մարդիկ դեռ կային, որոնք ովքեր չէին պատկերացնում, որ հիմա հերթահասել է Սյունիքին։ Սիսիանում կային մարդիկ, ովքեր այնպես էին վիճում եւ այնպես էին պաշտպանում գործող այս դավադիր ուժերին,
որ զարմանում էիր եւ նրանց մտայնության մեջ այսպիսին էր Սիսիանցիներինը, որ հիմա այստեղ ռուսն է գտնվում, ռուսի ռազմաբազան է այստեղ, որ մի թուրքը մեզ կհամարցակրի, ինչ որ մատով կպնի եւ այլն։ Դա այն ժամանակ էր, երբ Գառնյանը նրանք արդեն մտել էին Սևրիջի տարածքը։ Եվ երբ բացատրում էին, որ հիմա եկեն են Սևրիջ, դա պատահական չէ, դա ստրատեգիական նշանակություն ունեցող վայր է, բարձունք է, ջրային դրանից եւ շատ կոնկրետ իրախավորում էին ճանապարհը, միանում էին միանգամից այդտեղից հնարավոր է միանան Ադրբեջանին, Նախիջևան, այսինքն Ադրբեջանը վերևի այդ հատվածից մեզ կտրելով միանում է Նախիջևանին, Նախիջևանը արդեն պատրաստվել է, այդտեղ ճանապարհ են կառուցել, դա ամենակարճ հատվածն է միանալու Նախիջևանին, ավելի կարճ հատված է, քան Մեղրից դեպի Նախիջևան գնացող ճանապարհը եւ այլն։ Այս բացատրությունները հիմնավորումները որ ներկայացնում էին, մարդիկ չէին հասկանում։ Դրանից հետո արդեն երբ տեսան ինչ կատարվեց նոյեմբեր ամսին, հիմա շատ երևի բոլորը, այսպես ասեմ, բավականին մեծ ապաթիայի եւ հիասթափության մեջ են, հասկանում են, որ ինչ մեծ սխալ են գործել, երբ աջակցել են այս գործող դավադիր ուժերին, բայց ունեն նաեւ այսպես ճամփուկային նաև հոգեբանություն, բայց չէ որ ձեր պատճառով, այսինքն նաև երևանցիներից միասնացիների խնդիրը չէ, բայց չէ որ հենց այդ պատճառաբանությամբ ենք մենք կորցնում հայրենիքը եւ նորից ցեղասպանվում, այսինքն զայն չէ նշանակում բոլոր տեղերին թուրքերին վերեն մցրել են մեր տարածքի մեջ, կարևոր բարձունքները նրանց տրամադրել են, չեն դիմադրել, այս պայդրությամբ են չեն դիմադրում, 21 կիլոմետր ճանապարհը փակել են, տվել են թուրքին, այսինքն այս դավադիր ուժերը ճանաչել են, որ այս ճանապարհը մերը չէ, մինչդեռ բոլոր հիմքերը կան ընդհակառակը ապացուցելու եւ վերջնակետ դնելու, որ այդ ճանապարհի նկատմամբ դուք ոչ մի ոտնձգություն չպետք է ունենաք, այս ամենը տրամադրելով մենք դեռ լռում ենք։ Այստեղ մեր մեղավորությունը կարծում եմ շատ մեծ է, եւ մեր ռազմական գործիչների մեղավորությունը, եւ քաղաքական գործիչների մեղավորությունը, ես իմ մեղավորությունն եմ այստեղ տեսնում, բայց չգիտեմ ինչ անել, Անջելա ջան։ Դուք ես տեսնում եմ անթակ մարդկանց հրավիրում եք, խոսում եք, բղավում եք, ահազանգում եք, նույնն է ես եմ, ես չգիտեմ ինչ անել, ես չգիտեմ ինչպես մենք պետք է ոտքի կանգնենք եւ այս ամենի դեմ առնենք։ Դու բերում ես թուրքին, թուրքը ինչ լավ ասեց, ասվեց, թորքը, այսինքն ոչինչ չի փոխվել, դու իրենց հետ չես կարող խաղաղ գոյատևել։ Ես հիմա ուսումնասիրում եմ ինչ է կատարվում Թուրքիայում եւ Էրդողանի եւ նա գործընկեր այդ գորշ գայլերի հետ աֆիլացվող այդ Բաչելի հայտարարություններն եմ ես ուսումնասիրում, նրանք իրենց այդ թուրքերի ինչով են կերակրում, որ շուտով մեզ չթույլ տվեցին, որ մենք գնայինք Եվրոմիություն, մենք չգնացինք դեպի արևմուտք, մենք վերադառնում ենք դեպի արևելք մեր արմատներին, շուտով դուք արևելքից ստանալու եք եւ գազը եւ նավթը, դա լինելու է անվճար, Հեսազանգեզուրի այդ միջանցքը բացվելու է, մենք միանալու ենք մեր արմատներին եւ այլն եւ այլն։ Այսինքն այս ախորշակը անկախ նրանից կլինի Էրդողանը որպես այդ Թուրքիայի ղեկավար չի լինի, այս ախորշակը եւ սնուցվում է եւ ամեն վարկյան գրգռում է, իսկ ամեն վարկյան սնուցելով եւ գրգռելով հաջորդ թիրախը իհարկե այս ճանապարհին ոչ միայն հաջորդ, այլ հիմնական մենք ենք, սա մենք պետք է հասկանանք եւ այդ միամտությամբ չտարապենք, որ Թուրքիի հետ մենք եղբայրանալու ենք, այսօրվա այս տարածքով Թուրքիայի հետ հայը երբեք հայկական պետություն եղբայր չի կարող լինել, ոչ վաղը։ Ես ասում եմ, այսօր եւ վաղվա մասին եմ ասում։ Հիմա մեր նախկինում մենք ունենք մեր պատմությունը։ Մենք զրկվել ենք ես եւ դու հայրենազրկվածների թոռներ ենք այսօր, ովքեր ապրում են Երևանում։ Մեր հայրենիքը այնտեղ է։ Մեր պապերի տները այնտեղ են, այնտեղ են։ Հողերը մեր այնտեղ են։ Մեր սրբությունները, արժեքները այնտեղ են, բայց մենք թողել ենք, եկել ենք այստեղ, հիմա այստեղից էլ են մեզ ուզում տանել։ Այսինքն մեզ ուզում են ամեն կերպ հայկական տարը մաքրեն հայկական բարձրավանդակից։ Հետևաբար
Մինչև Թուրք են չմասնատվի և մենք չունենանք մեր նաև պահանջների բավարարում, այսինքն չվերականգնվի այն մեր տարածքային ամբողջականությունը, դուք Թուրքիայից ոչ մի դրական ազդակներ չպետք է ունենաք։ Մինչդեռ այս դավադիր ուժերը էլ հայտարարեցին, որ Թուրքիայի հետ Թուրքիայից ունեն դրական ազդակներ, էլ հայտարարվեց եւ ապացուցվեց, որ Էրդողանի մլանում էր եթերում, կանգնեց ասես բանը, դուք կարող ա՞ մեզ ուզում եք ես հիմա ուզում եմ դրան էլ անդրադառնամ, պարզվեց, որ ինքը դիմել է Էրդողանին, Էրդողանի հետ հանդիպելու, ինչ որ պայմանավորվածություններ ձեռք բերելու, պարզվեց, որ ինչ որ հանդիպումներ են եղել Բաթումում, գախնի փակ հետ, դրանից հետո ինչ որ հարցադրում է արվում, դուք ուզում եք մեզ ցեղասպանել կամ եւ այլն եւ իհարկե ուզում են, ինչու էս այդ հարցը տալիս, որ գա ցեղասպանի, ինչի՞ով համար է այդ հարցը հնչում, ակնհայտ է, որ այո, Թուրքը ուզում է մեզ ոչնչացնել, այո, Թուրքը ուզում է ջնջել ընդհանրապես հայկական հետքը, հայկական բարձրավանդակից, դա ապացուցված է, այսօր է ասում են, նրանք չեն էլ թաքցնում այդ մասին, դիտի թող գնա երաբլուր, թող են գլխատված գերիների, հա, գնա դրանց հարազատների հետ խոսի, իրա նորանձնած գերիներին, տեսնի ոնց են վերադարձնում։ Հիմա թող գնա երաբլուր դիմակով թաքնված թող փոխի շորերը, որ իրեն չճանաչեն, եւ տեսնի գիշերով երաբլուրում ծնողները այնտեղ ոնց են գիշեր անցկացնում իրեն ծավակների հետ հողը դրված։ Ու թող տեսնի երաբլուրի շարավիղը քանի անգամ է մեծացել իր ձեռքով եւ այդ թուրքերի ձեռքով, այսինքն եւ երաբլուրը միայն Երևանում չէ, գնացեք Կապանի երաբլուրը, գնացեք մեր բոլոր բնակավայրերում այսօր երաբլուրներ են, այսինքն այդ կոտորածը տեղի ունեցել, մենք այդ կոտորածի դեր արձագանքը այս մեկ տարի է անցել, բայց ամեն տարի ավելի ուշքուն ենք զգալու այդ կոտորածի հետևանքները եւ ազգի վրա եւ մեր երիտասարդության վրա եւ ընտանիքների վրա եւ մեր մտայնության վրա։ Սա ամեն ինչը ապացուցված, պարզված, դեռ 100 տարի առաջ արդեն պարզված, մեր միակ խնդիրը հիմա պետք է լիներ, իհարկե, մեր ոչ միայն պաշտպանությունը, այն նաև ծրագիր մշակվեր, թե ինչպես ենք մենք ազատագրելու մեր բռնադավթած հայրենիքը։ Եվ այդ ծրագրի ներքո հավաքել, ընդգրկել նոր դաշնակիցների, նոր եւ հին դաշնակիցների հետ նաեւ պարզել մեր հարաբերությունները եւ առաջ գնալ։ Այնպես չէ, որ մենք չենք կարող ունենալ դաշնակիցներ, բայց քանի որ դու քեզ դրսեւորում ես որպես ոչ քաղաքական միավոր, այսինքն դու քեզ դնում ես դուրս պետականությունից, ապա քո հետ ոչ մեկ չի ցանկանա այլևս դաշնակցել կամ խոսել կամ լուրջ հարաբերություններ ունենալ։ Իսկ դրա ուղղությունը այն է, որ մենք այստեղից բազմաթիվ անգամ ասել ենք, համախմբում կապ չունի հին ու նոր, թուրքը չի հարցնելու, չի հարցնելու դու աղքատ ես թե հարուստ ես, բոլոր մարդիկ, նույնիսկ այդ օլիգարխները ինչքան հարստություն թողեցին Արցախում, Արցախը բռնազավթելու ժամանակ, այնտեղ թուրքը չեկավ, չհարցրեց դու հին էիր, նոր էիր, ով էիր, ինչ էիր։ Չէ, մենակ Արայիկին հարցրեց, իր գեղացին վերջը տվեց, հարցրեց ծախել արդեն։ Արայիկին չի, ես կարծում եմ նա պայմանավորված է եղել, ոչ թե հարցրել, այլ նախապես պայմանավորված, բայց մնացած ով որ նախապես պայմանավորվածություն չի ունեցել, որքան են դուժել։ Մենք Շուշիում բավականին մեծ շինարարություն ենք արել, այսինքն մեծ ներդրումներ են եղել եւ Շուշիում եւ մեր ազգային գումարներով մենք կառուցեցինք երկրորդ ճանապարհը, ու՞մ համար էին կառուցում թուրքերի համար։ Բայց հիմա էլ այդ ճանապարհները կառուցում են նվիրում ճանապարհ, թե ինքը ճանապարհ չի կառուցում, ինքը մենակ ասֆալտ է անում։ Այդ ճանապարհը մենք ազգային մեր գումարներով էին կառուցել, դա նվիրաբերվեց Թուրքին, հիմա այսօր Թուրքն է այն ճանապարհը օգտագործում, հետևաբար մենք վերջ ի վերջո նաև
արժանապատվություն ու բայց ինքը խաղաղություն, բարեկամություն բանախոսում ծրագրերը թշվառ վիճակի մեջ էր Արշակ Զաքարյանը էստեղ ասեց այս ջարդից գոտորածից հետո եթե որևէ մեկը խաղաղության, բարեկամության կոչ անում պետք է ուղղակի այդ մարդկանց քարատեն, չգիտեմ, գխատել քարատեն համաձայն որ ես նշանակում այս այլևս այս ճանապարհով տանել ցեղասպանության ովքեր որ նման քարոզ են անում նրանք առաջի մեզ մղողն են ցեղասպանության այսինքն ակնհայտ է որ թուրքը իր ծրագրից չի հրաժարվել, չի էլ հրաժարվելու։ Այդ թուրքական Օսմանյան այդ ցանկությունները այսօր ոչ միայն նոր են ծերման առնում, այլ 30 տարիների ընթացքում նրանք նաև ծիլեր են տվել հետ խորթային տարածքում։ Ադրբեջանը այնպես չէ, ինչքան էլ որ ինքը ունի Ռուսաստանի դաշնության ազդեցությունը իր նկատմամբ, այնուամենայնիվ արդեն իսկ ինքը թուրքական պետություն է։ Դա մենք ուզենանք թե չուզենանք, սրա հետ պետք է հաշվի նստենք։ Գանք այս դատավարությանը, հա, որ մեկ հոգու կեղծ ցուցմունքի վրա, ընդ որում մարդը եկա բացա այդ ասեց, որ ես կեղծել եմ, Արուշի դեմ ցուցմունք եմ տվել, Արուշանյանի դեմ։ Ակնհայտ մենք հասկանում ենք, որ Արուշանյանը այն երիտասարդներից էր, դա երիտասարդ ծերունն է, որը հնարավորություն կարող էր ունենալ այլ կերպ տաներ ծրագիրը, խափաներ այսինքն այն ծրագիրը, որը ունի այսօրվա գործող դավադիր իշխանությունը։ Հետևաբար այս մարդու պետք էր ամեն գնով տանել եւ փակել։ Ամեն գնով նա տարան եւ փակեցին։ Այս մի տիգնոջ կերտ ցուցմունքի հիման վրա կառուցեցին մեղադրանք, մեղադրանքով տարան կալանավորեցին եւ հիմա այդ կերտ շինցու մեղադրանքով հնարավորինս երկար փորձում են պահել ազատ ազդեցման մեջ։ Սա է կալանավորման մեջ։ Հիմա տեսեք, այս տիկնոջը ես մեղադրում եմ, անկախ նրանից, նրան դաշալ են թե ոչ։ Դու ոչ թե ինչ որ մի անձի ես վատություն արել, դու վատություն ես արել քո քաղաքին, քո հայրենիքին, քո հայրենակիցներին, քո ծնողներին, քո պապերի շիրիմներին, որովհետև թուրքը որ գալիս է, դու դրանից էլ ես զրկվելու։ Այսինքն զրկվում ենք մենք ամեն ինչից, քանի շիրիմ ենք թողել մենք հիմա Արցախում։ Քանի մարդ է իր պապերի շիրիմը թողել, քանի մարդ է իր տունը դատարկել, տունը այրել, որպեսզի դուրս գա։ Քանիսն են այսօր աշխարհով մենք ծրվել եւ քանի անգամ չեք մոռացել, չէ՞, նույնն է եղել 30 տարի առաջ։ Եվ հետո նույն Գորիսում չէ, բայց այնուամենայնիվ Սյունիքում մոտեցել են ադրբեջանցիները, հատուկ ադրբեջանական քաղաքականություն էր տեղի ունենում։ Մեղրի կողքի գյուղը, Նռնաձորը, որը թուրքերը անվանում են Նյուվադի, վերել բնակեցել էին շուտ 5000 ադրբեջանցիներով։ Երբեք այդ ադրբեջանցի չէր եղել, բայց հատուկ ծրագրով վերին բնակեցնում են։ Վերին շորժ այդ տարածքները նույնպես հատուկ գալիս են, որպիսի սեղմեն մեզ, բայց այդ դա ակնհայտ էր դեռ խորհրդային տարիներին, բայց 30 ամյա արդեն թուրքական Ադրբեջանը, որ մաքուր թուրքական պետություն է, ի՞նչ է պատկերացնում, ձեզ պետք է խնայե։ Տեսեք ինչ են արել մեր զինվորներին, խոշտանգրելով բերել հանձնել են։ Այսինքն թուրքի հետ մեր համատեղ կյանքը ուղղակի հնարավոր չէ։ Եվ տնտեսությունը կարողացան մեր մեջ մտցնել, թե այնուամենայնիվ արդեն սթափվում են, շատ կոնկրետ տեսնում են Երևանում են հասկանում են, որ եթե լինի, եթե գալիս է շատ ճիշտ քաղաքական ռազմական առաջնորդություն, ապա մեր հանրության այն չեռն մասան, այսինքն ժեղը, ինքը ուզի թե չուզի նահանջելու է։ Հիմա ինքը դեռ իհարկե իջ բջիջները, դեռ այդ վիրուսը դեռ տարածված է, բայց այնուամենայնիվ դրան մենք կարող ենք լոկալացնել։ Եվ այդպիսի բջիջներ կան բոլոր հասարակություններում։ Իսկ նման հասարակությունում, ինչպիսի մերն է Աղքատ հասարակությունում, այս բջիջի քանակությունը ավելի շատ է։ Հիմա բայց
պետք է մոդելներ, առաջնորդություն, ծրագիր, հստակ, կազմակերպված, եւ այդ մոդելը պետք է ներառի իր մեջ բոլոր տարածքները։ Չի կարող լինել ինչ որ մի հրապարակ, ինչ որ մի հայտարարությամբ, սա պետք է լինի համակարգված, թող լինի ցանցային, ես կողմ եմ ցանցայինին, բայց ինքը պետք է ունենա եւ առաջնորդություն, եւ ծրագիր, եւ համակարգվածություն։ Տիկին Ալավերդյանն էր էստեղ ասում է շարժումը, որ սկսեց, տեսեք, իրենք ասում են՝ մի քաղաքական, ասենք, չեն քաղաքականացնում, վեր քաղաքական բան է, բայց վեր քաղաքական սա նշանակում է մեծ ազգային բան, ինչ որ շարժում, դա նշանակում է տարօրինակ բոլորի ներ գրավել մեջը, եւ եթե դու այսպես ասում ես, ասես ներողություն, սա յուրովի էլ ինչ որ մի տեսակի սև եւ սպիտակի, համաձայն եք այդ կարծիքի հետ։ Իհարկե, ես ինքս առաջին օրը գնացի, մասնակցեցի, ես կողմ եմ, որ մարդիկ համախմբվեն, բայց հենց հայտարարվեց, որ այս շարժումը քաղաքական շարժում չէ, ես հասկացա, որ այս մարդիկ ուղղակի քաղաքականության այբուբենն էլ չգիտեն, տարերը չգիտեն քաղաքականության, որովհետև եթե դու դնում ես քաղաքական պահանջներ, ձևակերպում ես պահանջներ, որը ուղղված են նախագահի պետության գործադիր իշխանությանը, այսինքն քաղաքական գործնեություն ծավալող մարմնի, եւ դու եթե սա վեր ազգային, այսինքն ազգի բոլոր հատվածները ներառող շարժում է, ոչ թե ժողովուրդ, այլ մի ինչ որ մի մասի ժողովուրդը, դա շատ լեհուզված, այո, բնորոշում է, իսկ ազգը հստակ է, ես հայ եմ, ես ունեմ հայրենիք, հայրենիքս բռնազավթված է, հայրենիքիս բռնազավթման համար ես պետք է ունենամ ծրագիր, ծրագիրս պետք է լինի ազգային ազատագրական, այսինքն այս հային է ուղված, իսկ եթե այս հայերի մեջ ինչ որ մեկը չգիտեմ թուրքա սիրում եւ այն, այս ծրագրն չի համընկնում, հասկանում եք, հետեւաբար սա եթե դուք ուզում եք ազգային ազատագրական շարժում եւ դա հրճակում եք ոչ քաղաքական, այնքան հակասությունների մեջ եք մտնում, հետեւաբար ես չեմ ուզում ասել, որ նրանք ուղղորդ ինչ որ կոնկրետ մեկին են ծառայում, բայց այն ամենայնիվ քաղաքականապես հասուն չլինելու եւ հասուն չլինելով այսպիսի ձևակերպումներ տալով, նրանք իհարկե իրենց նկատմամբ լրջություն չեն կարող ակնկալել քաղաքական լուրջ միավորներից, իսկ հիմա մեզ պետք է քաղաքական լուրջ միավորները, դա պետությունն է, այսինքն դա ազգերն են, ես չեմ կարող ուղղակի գնամ ինչ որ մի ժողովրդից մի բան ակնկալեմ, ազգային շահ գոյություն ունի ձևակերպում քաղաքագիտության մեջ։ Իմ ազգային շահը ես պետք է ցույց տամ, որ համընկնում է ինչ որ մեկի ազգային շահի հետ, եւ նրանց ես ունենամ իր շահին համահունջ, ինձ համար աջակցություն։ Այս ամենը այս մարդիկ չեն հասկանում, եւ դրա համար եմ անընդհատ ասում եմ, պետք է դնել կողք հին ու նորը, պետք է նորից դիմել ազգի բոլոր այն քաղաքական եւ ռազմական փորձառությունը շատ կարեւոր է։ Այսպիսի իրավիճակներում երիտասարդությունը շատ լավ է, բայց երիտասարդությունը որոշում կայացնելու համար այն է գլոբալ, որը փորձ է պահանջում, ինքը ուղղակի անպիտան կարող է լինել, եւ հիմա մենք տեսնում ենք այդ անպիտանությունը, որ փորձ կատարվեց, ոչինչ, երիտասարդ են, երիտասարդ են կոռուպացված չէ։ Արմեն Դարբինյան ունենք, էլ նախքին բան վարչապետ, դեր ցավը տանեն, բանց այդ ոգևորված, բայց միշտ կային մարդիկ, ասենք Անդրանիկ Միրանյանն ասում է, սա նոնսենս է, փողոցից եկած թափթփու պատահական մարդը ոնց կարող է երկիր ղեկավարել, դա ուղղակի նշանակում է, որ դուք վաղ ունենալու եք կործանված երկիր, կործանված պետություն, ինչը որ ազատագրեց, եւ ասում է, դրա համար խելք պետք չի, քաղաքագիտությունը քաղաքականությունը ունի իր այբուբենը, երբ որ փողոցից եկած պատահական թափթփու բոմժը գալիս է իշխանության, վաղը դու ունենալու ես կործանված երկիր, կործանված Հայաստան, ինչպես որ ունեցան կործանված Արցախ, կործանված Հայաստան։ Դե տեսեք ինչով այն հիմնավորում, որ այդ նորերը կգան, ոչինչ, ամփորձ են, բայց ոչինչ, կկործանեն ցեղասպանության դուռը կբացեն։ Կաշառակեր չեն։ Հիմա տեսեք, ամփոշավակեր են։ Հիմա
ամեն ամսվում են կաշակ, պարգևա վճարը դա կաշակ է։ Այդ միան երևացով կորմատիկ։ Դա ես իմ ասում են ինչ որ կա, այսինքն ոչ մի ուսուցիչ ամեն ամիս պարգևա վճար չի ստանում, ոչ մի բժիշկ ամեն ամիս պարգևա վճար չի ստանում, ոչ մի զին ծառայող, ես երեք մասնակիտություններ նշեցի, չի ստանում, բայց այդ ձեր բերած նորելուկներին ամեն ամիս ոչ գործ են անում, տեսակ համաճարակն ինչ է պատերազմի։ Խոսքը շատ տարածվել է, հա, հիմա այդ Իսրայել 5-րդ վարչապետ Գոլդա Մեյերի խոսքերը, որ եթե ուզում ես, հա, վերականգնել ամենակարևորը բարձր վճարին, զինվորիդ, մանկավարժիդ եւ բժշկիդ, իսկ մեր մոտ բոլորովին հակառակ է, լավ վճարի բանը փողոցից եկած բոմժ իմ քայլականների, որոնք այսօր ասեն կառավարությունը կամ ազգային ժողովում են։ Դե հիմա տեսանք, չէ՞, սա տեսանք ձեր համար հիմա հասարակության ներկայացուցիչներ, տեսանելի է ձեր բերած ամփորձները, որը ըստ ձեզ կաշառակեր չէին, հիմա եւ ամփորձ են եւ կաշառակեր են, եւ հետո ֆինիզմի լկտիության սահմանը 1 միլիոն դոլար տալիս էին մեքենային, չէ՞, Նիկոլը, եւ դրա փոխարեն ասենք զինվորականները, հաշմանդամները չեն կարող պետվածներից միջև տալավեր թոշակառուները, որևէ մեկը հետ գնալի նախագային գնել են թանկարժեք մեքենա, այդ թանկարժեք մեքենայի տեղը գնեիք ինչ որ մի հատ, չգիտեմ, այնպիսի զին տեխնիկա, որը մեզ անհրաժեշտ է, կամ էլ հովանավորի ասում են, ինչ ուզում եք մեզ ցեղասպանել, ասեն ինքը արդեն հստակ գիտի, որ կորտանված ավիրված բանակ ունի, որքեփ եթե բան ենք մտածել, որ բանակ ունի, բանակը դեռ կա, իհարկե այդպեսի տխմար հայտարարություններ չեր անի, ասենք ինչը նոր զարթնելա եւ ասում է, ուզում եք մեզ ցեղասպանել, հարց են տալիս Թուրքիա, Ադրբեջան, հա, Էրդողանն էլ ասելիա, չէ, չեմ ուզում ցեղասպանել, բայց դա ցեղասպան, հա, կամ հա, ուզում եք ցեղասպանել, ոչինչ չի ասում, բայց վերել է 40,000 սորքը կուտակել է Նախիջևանում, ինչի ամը, այդ դրանց առաջ չէ ցեղասում, բայց հա, չեր ասում, չի ասել, որ նախ ոչ ասում է, որ 100 տարի առաջ են իրենք ցեղասպանությունը իրականացրել, ոչ ասում է, որ 30 տարի առաջ Բաքվում էին հայերին ցեղասպանում, ոչ էլ ասելու է, որ այս 44-օրյա պատերազմում է ցեղասպանությունը իրականացրել, չեն ասելու, բայց անելու են, դա մեր համար ակնհայտ է, բայց այս հայտարարությունները մենք պետք է ուղղակի այլևս ոչ թե գնահատենք, գործողություններով ինչպես եք տեսնում եւ ապրում, ինչպես եք պատկերացնում, ինչ միավորումներ, ինչ կարուսներ, ինչ պայքարի, ինչ ձևեր, ինչպես եք պատկերացնում, օրինակ ես քիչ առաջ էլ ասեցի, իմ համար անհասկանալի է, որ հիմա տեսնում եք այսպիսի բաներ, մարդիկ գիտակցում են Սյունիքի այս կամ այն գյուղում ակնհայտ դուռը բացվում է, թուրքը ընտեղ է, նկարներ կար, որ պատուհանից ուղղակի տեսնում են 20 մետրի վրա կանգնած են, միայն դրոշակները չեն ծածանում, տեսեք այս մարդը պոստված, որ ոնց են հաց ուտում, իրենք տեսնում են կոնկրետ շրջափակված 9-10-15 գյուղեր, ճանապարհներ, մարզ, քաղաք, այս իրավիճակն է, բայց երբ որ ասում են առաջանալի հարցը չի միայն սա Սյունիքը հանձնելու, հայրենիքը հանձնելու հարցը, մենք տեսնենք դատարանի մոտ 50 մարդ, այն ամենայնիվ այդ գիտակցում է, ցտապությունը չկա այս մարդկանց մոտ, շատ կոնկրետ կանգնած է, չէ՞, գիտակցությունը եւ ցտապությունը պետք է սպասարկել, չի ստացվի, եթե քո բնակչության շատ մեծ հատված է, աղքատ է, այդ աղքատ մարդը միայն մտածում է իր հանապազորյա հացը ինչպես կարողանա հայթայթի, բայց հիմա այսօր ապրել չապրելու մոտ ես, այո, դրա համար մեզ պետք են առաջնորդություն, որ այդ մարդը ինչ որ չափով, նույնիսկ այդ վիճակում ինքը ունենա իր մասնակցությունը, իսկ բոլորի մասնակցությունը առաջնային է, անկախ նրանց ով որտեղ է, ես կուզենայի նաև մենք անդրադառնանք դատական համակարգին, ոչ միայն այս դատաբարության շրջանակներում, հիմա եթե Սարյանին երկրորդ զգուշացումը Ջանգիրյանին, եթե մենք հիմա տեսնում ենք ով է դատական իշխանության նկատմամբ վերահսկողությունը իրականացնում, այսինքն այդ ամզին պարոն Ջանգիրյանին, պարոն է, ոնց ասեմ, պարոն ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ, արդեն ամեն ինչ պարզ է, չէ՞, որ Ջանգիրյանը մի անձնավորություն է, որը ընդհանրապես ոչ մի պետական մարմիններում պետք է ուղղակի, այո, նրան ցույց տան մոտենալ, դուրս շփրտված պետք է լինել, իսկ հիմա նա դատական իշխանության նկատմամբ ինչ որ չափով վերահսկողություն է իրականացնում, վերահսկողությունը իրականացնելով այս ցուցադրությունները արեցին, երեկվա այդ որոշումը երբ հրապարակվեց, ակնհայտ էր, որ գտել են նախ կնոջը ավելի խոցելի,
անձնավորություն, որը կոռուպցիայի մեջ չէին կարող մեղադրել, բայց մեղադրում են, ինչ որ մանր մունր sense ինչ որ այն էլ ոչ օրինական։ Հասկանալի է, որ հստակ քաղաքական հետապնդման գործիքները կիրառելով ուզում են ուղակի այս դատավարության միջոցով, Տիկին Նախշկարյանին հերացնելու միջոցով, դատավորի պաշտոնից ցույց տան, որ տեսեք ով մեր այս դավադիր գործակալի ընտանիքի իրեն կամ իր փորձի մոտենալ, այո, մերձավորներին վերաբերյալ ցանկանա ինչ որ մի դատական ակտ կայացնել կամ ինչ որ մի ակտ, որը իրենք ասել են այսպես պետք է լինի, բայց այնպես է կայացրել, սրանք ցուցադրական ուղղակի օրինակներ էին։ Ես կարծում եմ Տիկին Նախշարյանը կբողոքարկի այդ գործողությունները։ Ճիշտ է, դժվարին շրջան է անցնում, բայց այնուամենայնիվ ես իրեն հաջողություն եմ մաղթում, այս շրջանն է կանցնի, կհաղթահարեն, այս շրջանն է կհաղթահարվի, վերջի վերջո մեղավորները, այդ թվում նաև Ջանգիրյանը, իրականում պետք է լինեն մեղադրալի աթոռին։ Շնորհակալություն իմ յուրներ Երգիծ Ծիրանի կուսակցության նախագահ Սարոյի Կոստանջանը, մնացեք մեզ հետ, քիչ անց մեկ նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն Տիկին Կոստանջան։ Էսեմ շնորհակալություն։